and still betrays the lies. I can read the future. I know that you'll be mine. I'm telling you, baby, let your shell break. Open up your floodgates. Step into the Parzain. Եվ առաջին հերթին վերաբերում եմ ձեզ, որովհետև դուք ձեզ ցույց տվեցիք ֆիզիկական անկանոն եւ անհանդուրժելի բան, որը որ պետք է ցույց տայիք ոչ մեր աչքի առջև եւ առաջին հերթին տղամարդու հանդեպ։